Օրերը ամրերատվական ժամանցային կայքը մշտապես հետևում են օրաձևության տենդենսներին և իրենց հերթողին է ներկայացնում տարվա ամենաթրենդային իրերը, որոնք պարտադիր տեղ պետք է զբաղեցնեն յուրաքանչյուր կնոջ և աղջկա զգեստապահարանում։ Այսօր ձեր ուշադրությանն եք ներկայացնում նորաձև իրերից թերևս ամենագեղեցիկների շարքը, 2019-ի ամենաթրենդային և շքեղ երեկոյան զգեստները։ Եթե չեք կողմնորոշվում ինչ գրել ձեր մտերիմի խնջույքին հարսանյաց հանդեսին տոնակատարությանը, ապա այս շարքը հենց ձեզ համար է։